Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են 3 հաղորդավարուհի դերասանուհի Նազնի Հովանեսյանը նշում էր ծննդյան 40-ամյակը։ Երկիչ Անդրեն այս օրերին գտնվում է Հայաստանում և անակնկալ է մատուցել Նազենիին։ Նա տեսանյութ հրապարակել է սոցցանցիրեջում և գրել շնորհավոր ծնունդդ մեր ամենանազենի։ Մնացածը ասել եմ, ասում եմ ու կասեմ։ Ներկայացնում ենք տեսանյութը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։